Ջարնի Crystalline համով ջուր պատմական աղբյուրից Ես ժողովուրդ Որպես տտես վարող այդ նույն գյուղացիներին որտենց ոգևորված էին ուրակ ի՞նչ բերեց Նիկոլ Փաշինյանի գալը իրաց եւ ի՞նչ ունեք իրանց ասելու Ես ասեմ Նիկոլ Փաշինյանի գալը այսօր Բացի որ իրանք երջանկացա որ ասենք մեկը մի փոքր լավ է ապրում սկսի աշխատատեղերի կրճատում առաջի հերթին գյուղացիներին Բայց Նիկոլ Փաշինյանի պաշտպանողները աշխատում էին Չէ, դրանք ոչ աշխատում, ոչ էլ կյանքով աշխատում։ Չէ, տեսակներ ավելի շատ։ Հիմա պարզ ասեմ, Նիկոլ Փաշինյանի գալուց հետո ամեն տարի 50%-ով յուրաքանչյուր գյուղացու վարկը սկսեց աճել։ Աճել։ Եթե ես ունեի 80 միլիոն, դարավ 120 միլիոն էս երկու տարի։ Ինչպես եղավ, ինչի, ոնց կա։ Երկու տարի մենք եկամուտ չենք, ոչ մի գյուղացի եկամուտ չի ունեցել։ Եթե անցյալ տարի գոնե սպայքին կարողանում էր որոշակի արտահանում կազմակերպել գյուղատնտեսության այս տարի սպայքը իրա դեմն էլ ինչ որ արքեր դրվեց ինչ արվեց չհասկացան ոչ մի հատ նորմալ բացի արքերքը Ռուսաստանի Դաշնությունում չունենք շուկա թուրքերին նա ֆուցիտի ես ինքս մի դրվակ պատմեմ իմ գործարար կյանքից այսպես ասած մի ֆուր լոլիկը բարձած գնացել ենք ֆուցիտի կամ պիտի տաս թուրքին որ ինքը ծախի։ Այնտեղ մենք հայեր ունենք, կողքը կանգնած մի քանի հատ նանա, կանանչի եւ այլն, իրանք բացարձակ այդ շուկայից չեն կարողանում ոչ մի բան անել այդ շուկայում։ Կամ դե լավ, ֆուցիտին թուրքերիննա, քշեցինք Սամարա, որ տանք վատագույնը, չայած վատագույնը լինի գոնե տաջիկներին, չեն կարող մենք 3 միլիոնանոց դիասպորայում կա մեկը, որ գոնե շուկա հայկական ստեղծի, կարողանանք մեր ապրանքը Դա տեսարողները տանեն ոչ թե Տիրանի նման կոխորջեն։ Թասի պետքան ունենք, թե չէ։ Մարդիկ ազգով քննում են այդ տապչաններին, այդ լոլիկը իրենց բանջարեղենը սարքում են, փող ուղարկում են իրենց երկիրը։ Մենք ի՞նչ ենք անում։ Վերջը մենք պետական մտածելակերպ ունենալու ենք այս երկրում, թե ոչ։ Գոյություն չունի պետական մտածելակերպ, որ առաջնահերթ թեկուզ միջին Եթե կապիտալի հարկ է այս սերունդը կարդացել, հա, մենք սովետական միության ժամանակ անցել ենք, չէ՞, այդ կապիտալը կարդացել ենք։ Ոսկի միջին գոյություն չունի։ Ես կարող եմ ասնել, որ այսօրվա պատերազմի ժամանակ մենք տեսանք, թե ինչպես էին հայերեն, գրական հայերեն խոսում թուրք զինվորները։ Այսինքն էս մարդիկ նախապատրաստվել էին Ամեն ձևով։ Ամեն ձևով։ Գրական միևնույն ժամանակ ականատես եղանք հայոց լեզի դասավանդումը թուրքերին, ադրբեջանցիներին։ Ինչ է նշանակում։ Նրանք մարդիկ պատրաստվել են։ Իսկ մեր մոտ ինչ կատարվեց։ Մեր մոտ հայ ժողովրդի պատմությունը կրճատվեց որոշակի բանով, հայոց եկեղեցու պատմությունը, հայ գրականությունը խեղաթյուրվեց։ Եկեղեցու պատմությունը ի՞նչ է, ի՞նչ է նշանակում էսի։ Ես անձամբ դսա իմ կարծիքն է, սա ծրագրավորված, պլանավորված ծրագիր էր սա։ Հիմա այս ծրագիրը միջև ուրա տանելու, ես չեմ բացառում, որ մեկ շաբաթ, երկու շաբաթ հետո հերթական պատերազմ չսկսի ու չգիտեմ ինչ է կատարվելու այս անգամ։ Ես ժամանակ առ ժամանակ մտածում եմ այն Փաշինյանի հայտարարությունը, Ղարաբաղը Հայաստան է եւ վերջ, երեւի այդ ժամանակ պետք է ասել Ղարաբաղը Ռուսաստան է եւ վերջ։ Չգիտեմ, սա իմ կարծիքն է, երեւի ժամանակն է եկել, որ ասեն Հայաստանը Ռուսաստան է եւ վերջ, որ ինչ որ միտեղ կա։ Եթե մնա Հայաստան։ Եթե մնա, ես մտածում եմ, որ շարունակությունը, քանի դեռ ինքը ավարտին չի ասել իր ծրագիրը, ինձ թվում է չի կարող։ Զարտնել են գյուղացիները, զարտնել են, ինչ որ բան կատարվում է։ Ուղղակի պատերի տակ ստից խոսացողներ կան ու վերջ, թե չէ գործող ոչ մի բան էլ չկա։ Գյուղացին այսօր շուրջ էլի երկրորդ տարին է ավելացնում իր տոկոսները, հլը պատկերացնում են, որ հեսա վերևից, այս ժողովուրդը չի հասկանում, հայը մտածում է հայերեն, ռուսը մտածում է ռուսերեն, թուրքը թուրքերեն է մտածում, եթե ես հայերեն եմ մտածում, չի նշանակում ռուսը կարա իմ նման մտածի, այս աշխարհը բոլորը սպասում են, որ իրանց պետքա գան փրկեն, իրանց պետքա օգնեն, աշխատեն իրանց փոխարեն, ախր յուրաքանչյուրը պետքա ինչ իր համար աշխատի, յուրաքանչյուրը պետքա իր երկիրը շենացնի, որպեսզի մրցի մյուսների հետ, ռուսը խիպտի գա քեզի փրկի, թուրքը խիպտի ովը տտաս, որ թուրքը մտածի դու իրանից թուլես արձակվի կովրա, մենք ես 30 տարվա մեջ պետքա աճենք
Եթե 30 տարուց հետո մենակ նախկիններ են, նախկինները հաղթողին չեն դատում, նախկինները հաղթել են, դուք պարտվել եք։ Նամուս հասիվ ունեցեք, ասեք մենք պարտվել ենք։ Պարտվել են, չէ, ասի պարտվել են, ծախել են, ուղղակի ծախել են։ Ու այդքանից հետո տղամարդություն ունեն, հրապարակավ ելույթ են ունենում։ Մենակ չեն հաղթել, 30%-ը Հայաստանը մեծացրել է, մենակ չեն հաղթել։ Հաղթանակ չի արձանագրվել, որ նախկիններին դատում էին նույն երկրորդ նախագահի ժամանակ, Ռոբերտ Քոչարյանի ժամանակ 30%-ը Հայաստանը մեծացրել է։ Ինքն մի գրիչի հայվածով այդքանը փոքրացրեց, 3 անգամ ավել փոքրացրեց։ Չի կարելի ժողովրդին բաժանել սևերի, սպիտակների, նախկինների, եթե նախկիններից եք խոսում, դուք նախկինների, նախկինների, նախկինը։ Ախ եթե ամենաշատ նախկինը դուք եք։ Կառուցողական գոնե ունեն այն ծրագրերը, ընդամենը զուտ ծրագրեր են, խոսում են, ու ոչ մի հատ կառուցողական բան չենք ունենա։ Ես որպես գյուղացի, ես իմ բնակավարում ոչ մի հատ կառուցողական բան չեմ տեսել։ Եթե հիմա կավա ասեն 5% անոց վարկեր, առանց տոկոսի վարկեր, խափեցին, այդ էլ խափեցին, ասացին, այդ էլ խափեցին, ուրեմն, ուրեմն 10 միլիոն բաժանեցին այս խեղճ գյուղացուն, ասացին ջերմոց կառուցեք, ուրեմն 10 միլիոնը, եթե գարել կա ասած բառը, գիտեք, հայերեն ասեմ բոցավար, ուրեմն մի բոցավարը արժի, որ միացնում են գազին, որ կաթիլին տական, արժի 5 միլիոն դրամ, ընդամենը 2 բոցավարը իմ մոտ արժի 10 միլիոն դրամ, գարելկա հասկացությունը, չբացատրեցին այս ժողովրդին, որ դուք 10 միլիոնով ջերմոց չեք կառուցի, տվեցին այս քեզ ժողովրդին միա տելեֆոնից, սկսեցին կառուցելը, հետո մտածում են ոնց առնեն երկաթը, ոնց առնեն այդ կաթոլնի սիստեմը, որ ահագին ինձ մեծ գումարաներ կայացնում, և անցած սպառողական վարկ վերցնելուն, չպրծան այդ ջերմոց սարքելուց 10 միլիոնով ու մնացին այդ 10 միլիոնների տակ։ Ինչքան կարելի է ժողովրդին սուտ խոսալ, խափել, չի կարելի։ Մի օր չտեսանք մեկը գա, մի հատ գյուղատնտեսությունից, գյուղական ոլորտից հասկացող մարդ ասի, դուք ինչ դարդուցավ ունեք։ Եթե մենք չխոսանք շուկայում ինչ է կատարվում, ոչ մեկ տեղյակ չի։ Ինչա, մենք ամեն անգամ հեռախոսները վեկալ են, գնանք այդ պայեսները, 5 տարի է կատարում ենք բանի դեր, պահեստերը նկարենք, թուրքական աբրանք եկավ, վայ պարսկական աբրանք եկավ, ոչ թուրքականը պիտի գա, ոչ էլ պարսկականը, ոչ էլ մենք ինքնաբավ ենք, մենք ունենք այդ լոլիկը, այդ պամիդորը, վարունգը, այդ գույնավոր բիբարն էլ կա արդեն, ինչի պիտի բերենք, ես ուզում եմ հասկանալ, ինչի մեր լոլիկը կամ ծիրանը Թուրքիայում չեն ներկրում կամ վաճառում, բայց դուք պարտադիր թուրքական ուտ եք։ Կարող է մեր մի հատ վարորդ մուտ գործի Թուրքիա կամ Ադրբեջան, իհարկե ոչ, իրանք թասիբ ունեն, ունեն ազգային մտածելակերպ, պետական մտածելակերպ ունեն թասիբ, որը մենք ցավոք սրտի չունենք։ Տեսեք ինչ է կատարում, ես նորից գալիս եմ այն մտքին, որ իրոք սա պլանավորված էր, մինչև առ այսօր, մինչև 18-ը ոչ մեկ չգիտեր, ազգային անվտանգության պետնովա, տեղակալնովա, ոստիկանապետնովա, ոստիկանապետի տեղակալնովա, ոչ մեկին դա չէր էլ հետաքրքրում, իսկ ստեղ անմիջապես 18-ից սկսվեց շանտաժները, սկսեց ազգային անվտանգության պետ փոխվել, ոստիկանապետեր փոխվեն օրական մեկը մյուսի հետևից, դա ոչ թե ստրուկտուրայի կառուցում էր, դա ստրուկտուրայի քանդման, քանդելու վերջի ճիշտն էր։ Ազգային անվտանգությունը այսօր մի հատ սովորական շարքային թաղայինի գործ է կատարում։ Վերջը ազգային անվտանգությունը այն համակարգն է, որ մի հատ հլա բառերը, որ ասենք, ազգային անվտանգությունը վտանգված է։ Յուրաքանչյուր ազգային անվտանգության աշխատակից, երբ ոտք դրեց ազգային անվտանգություն, միջև խորձելություն, միջև մա, ինքը մնում է ազգային անվտանգության աշխատող։ Մերներուս նրանք մահանում են որպես ազգային անվտանգության աշխատող։ Իրանց մի ասած բառը աշխատանքից հետո դա ազգային անվտանգության անվտանգությունը չես կարող ապահովել։ Իսկ այսօր ազգային անվտանգություն, ես չեմ անում, այդ ստրուկտուրաների հետ խաղանել պետք չի։
պաշտպանության նախարարություն, սլ խեղճերի սարքեցին մեկին բոնժ, մեկին սարքին ազգի թշնամի, մեկին մյուս, բայց դրանք սաղ ընդամենը իրանց ձեղի խաղալիքները դարան։ Ընես չի, եթե ինձ չեր արեն դավաճանության, ես դավաճանություն ասած բառը չեմ հասկան, բայց կապանցի հեր արեն, ես առանց հասկանալու դավաճանության գնամ։ Վերջում մենք գործ ունենք երկիր կառուցելու հետ, երկիր կառուցելու փոխարեն մենք 2.5 տարի քանդեցինք, միջև վերջիորն էլ մեր աշկերի մեջ նայում են, ասում են հաղթելու ենք ժողովուրդ, հաղթելու ենք, եթե դու գիտես պարտվելու ենք, դու գիտես ստորագրելու ես, դու ոնց ես ասում հաղթելու ենք, ու մի հատ էլ հլը քեզանից հետո մնացածին համոզում ես, որ հաղթելու ենք, ու խախնված մնացին, մենք ամեն օր սպասում ենք, հեսա կոնտրատակա ենք ետալու, հեսա հակահարձակման ենք ետալու, հեսա, նախապատրաստվում ենք, միջև անգամ հեսա, հոպերը կդնեն ու էդ մենք հակահարձակման, ու՞ր մնաց մեր հակահարձակում, որ համոզում ենք, հաղթելու ենք։ Ես այսօրվա կառավարությանը, կասեմ, առաջի կարգի ստախոսներ, առաջի կարգի վաճառվածներ, թե Սորոսին վաճառվեցի, թե Թուրքին, թե ում, ես չգիտեմ։ Սա իմ անձնական կարծիքն է, ես իմ ասածների համար տերեմ։ Կներկայանա տնտեսվարողներ Արմեն Սիմոնյան եւ Արմեն Գևորգյան։ Ձեր մի կողմ Շուշից ինչ որ բան ունեք Շուշից ասելու, ինչ է կատարվում այդ իմ համար շատ ցավոտ է, շատ ցավոտ է, իմ պապիկիս, տատիկիս գերեզմանը մնացել է Շուշիում։ Եվ մի վերածեք մեր ազգը Ղարաբաղցիների, Արցախցիների, հայերի, մենք բոլորս հայ ենք, Սևերի Սպիտակների։ Ես հիշում եմ տատիկիս պատմած, որ 100 տարի առաջ էր մեկտիվ էր պապայիս տատիկը, գաղթել էր վանից, նույն վանը կրկնում էր, մենք եկել էինք Էջմիածի, նստել էինք անտառում ծառերի տակ, մեզ ասում էին գաղթական շներ, թողեք մեր երկրից գնացեք։ Նույն բանը հիմա է կրկնվում, մենք վերջը հասկանալու ենք, որ մենք հայ ենք, չկա արցախցի, չկա հայաստանցի, կա հայ պետական հասկացություն, կարող եք գլոբալ մտածելակերպ ունենալ, թե ոչ, կարող եք Թուրքի լոլիկ չուտել, որ հետո տալիս են մեր զինվորների ճակատին ու մեր ճակատին։ Վրդովունքս շատ մեծ է, որովհետև ես ամեն տարի բարձանում եմ Շուշի, բարձանում եմ մեր գերեզմանները, հիմա չեմ կարողանալու բարձանամ, այդ ճանապարհից մի անգամի Ստեփանակերտն, իսկ ոնց է Ստեփանակերտին քնելու Ստեփանակերտում, իմանալով, որ վերևից Շուշիում, ինչ այդ մարդիկ հրացանով պետք է դնեն կողքերը քնեն, մեկը հանգարց Թուրք են ընդեղ կարողա խփեն, չի լինել ունենց, որ Թուրքը այ հետ նորմալ ապրի։ Հասկանում եք, դուք Արցախի թագը տվեցիք Թուրքին, վերջացրիք, առանց Շուշի Արցախ գոյություն չունի։ Մի մարզագրավորված տվեց, տհաս հանրությունն էլ ընտրեց բերեց։ Վերջը մենք կարենալու ենք պետություն լինել, թե ոչ, թողենք բոլորս գաղթենք, գնանք, ես էլ գնամ, այն մարդ էլ գնա, մեր աշխատողներին էլ կրճատենք, թողենք գնանք ես երկրից, վերջը ինչ ա լինելու։ Նամուս թասիկ ունեցեք գոնե, ասեք չենք կարողանում, մեր խելքի բանը չի։ Դուք ինչ ունեք ասելու, այսօրվա այդ անձին անունն էլ պետք չի երևի տալ։ Առհասարակ ես բոլորին կհորդորեմ այդ այս կառավարությանը շատ քաղաքավարություն, իրանք գոնե մտածեն, գոնե հանգիստ դուրս գան, ոչ թե ընկնեն եսի մենչերի մեջ, գոնե հասկանան վերջն է, ժողովուրդ, իսկ եթե չեն էթում, հաստատ վաճառելու էլի բաներ կա, բերեք արեք հասկանան ինչն է վաճառվելու, նորից այս եղածն էլ ենք վաճառելու, քանի շուտ է դրա դեմն առնենք, այդ է իմ խնդիրը, եթե կա հասկացողություն, հայասիրություն, հայրենասիրություն, ուրեմն կխնդրեմ գոնե մտածեք այս անգամ հայավարի հանուն հայրենիքի, ինչ արի ղալաթ արելեք, աստված թող ձերդ լի, գոնե այս պայն մի պահ մտածեք, նստեք կլոր սեղանի շուրջ, ընդդիմության հետ նստեք, նախկինների հետ նստեք, երկ գթեք, այդքան մարդ գոռոշ չպտի լինի, ոչ մեկ այսօր դրված է հայկական հարց, վերջը վերջո, ձեր գոռոզամտությունը թող ձեզ մնա, կլոր սեղանի շուրջ, մեծամտությունը ոչ մեկից ոչինչ չսովորելը, մենք
Դուք ոչինչ չկարողացաք այս 2.5 տարում, 3 տարում ոչինչ չարեցիք, բացի քանդել։ Գոնե այսօր ընդդիմության հետ նստեք կլոր սեղանի շուրջ, քայլեր որոշեք եւ նախկինների հետ անպայման, որտեղ նրանց փորձը ավելի շատ է։ Ես կհորդորեմ այսօր մտածեմ ապագայի մասին, որտեղ մենք այդ զավակը ունենք, պատերազմի դաշտ ուղարկելու եւ չսպասելու իրենց։ Շնորհակալություն։